Նախ լուսանկար Վանաձորի Շառլ Անձնավորի անվան մշակույթի պալատի բակում, որից հետո Մոսկվայից ժամանած Կիլիկիա համույթը հայ ազգային պարով ներկայացավ Լորետի հանդիսատեսին։ Կիլիկիան Ռուսաստանի Դաշնությունում գործում է 5 տարուց ավելի։ Համույթում ավելի շատ հայուհիներ են պարում, չնայած որ նրանց կողքին հայկական պարել սովորում են նաև ռուս երեխաները։ Ազգությամբ հայ պարուսույցը ասում է, որ 3-ից 35 տարեկան հայ ու ռուս աշակերտների հետ է աշխատում։ Նրանց հետ Հայաստան գալը իսկական տոն համարեց։ Թուրքիի համար ամեն տարին մի քանի անգամ, թե կուզ մեկ անգամ գալը իր հայրենիք դա ամենակարևոր հանգամանքներից մեկն է, քանի որ որտեղ էլ մենք լինենք, մենք մեր սրտերի կարոտով ենք այստեղ, դրա համար մենք մեծ սիրով ենք եկել Հայաստան և շատ շնորհակալ ենք Սփյուռքի նախարարությունին, որ այսպիսի միջոցառում է կազմակերպել և մեր բոլորին հրավերել է դեպի հայրենիք։ Ինչու է սիրում հայկական բարել, որտեղ ես հայ եմ։ Դե երբ որ ես պարում եմ, մի անգամից ուրախանում եմ, համար ես շատ եմ սիրում պարել։ Իսկ երբևէ եղել ես Հայաստանում, Հայաստանն եկինս էլի։ Հա, ես տեղ առաջ ապրում էի։ Վանաձորի Շառլ Անձնավորի անվան մշակույթի պալատում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ և Հայաստանի Հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո անցկացվող Իմ Հայաստան համահայկական 3-րդ փառատոնը, որը նվիրված էր Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակի։ Փառատոնի նպատակն է ամրապնդել Հայաստան-Սփյուռք կապերը և համագործակցության հնարավորություններն ընդլայնել։ Նման միջոցառումները շատ տեղին են և պահանջված, ունենալով աշխարհասփյուռ հայություն, մենք խնդիր ունենք տարբեր միջոցառումների, մասնավորապես մշակութային ոլորտում համախմբելու և տարբեր երկրներից մեր հայրենակիցների համար մեր երկիրը, Հայաստան աշխարհը ավելի ճանաչելի դարձնելու, և շատ կարևոր է, որ այս փառատոնի ընթացքում հայկական, ավանդական, ուրեմն մշակութային տարբեր ուղղություններով արվեստի ականատես ենք մենք լինում, և այս տարի առաջին անգամ լինելով Վանաձոր քաղաքում ուզում եմ տեղեկացնել, որ օգոստոսի 8-ին Իմ Հայաստան համահայկական փառատոնի շրջանակներում երկարվեստի մասով մենք նույնպես հյուրընկալենք մեր ուրեմն հայրենակիցներին։ Սփյուռքի նախարարությունը համագործակցելով Լոռու մարզպետարանի հետ, Վանաձորի քաղաքապետարանի հետ այսօր այս միջոցառումը իրականություն է դարձնում։ Հայաստան համահայկական 3-րդ փառատոնի համերգային ծրագրում բարձր կատարողականությամբ հանդես գալու, ինչպես նաև Սփյուռքում հայ ազգային պարվեստի զարգացման ու տարածման գործում ունեցած նշանակալի ավանդի համար փախմերը պարգևատրվեցին նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի շնորհակալագրերով։ Պարգևատրումները կատարեց փոխմարզպետ Տիգրան Բադոյանը։ Շնորհակալական ու երախտիքի խոսքով հանդես եկան փառատոնի գեղարվեստական ղեկավար Էդուարդ Եսայանը, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության Հյուսիսային Ամերիկայի հայ համայնքների կապերի բաժնի պետ Լիլիթ Հարությունյանը։ Տոնական տրամադրությունը շարունակվեց մինչ ուշ երեկո։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։